նախարարությունը միայն ինքնինանով չի կարող այս խնդրի դեմ այդքան մեծ քայլեր անել, որովհետև լծակներ կան այլ տիպի, օրինակ եթե վերցնենք տարբեր հասարակական գործունեությամբ զբաղվող ՀԿ-ները կամ ակտիվիստները, գտնում եմ, որ սա պետք է սիմբիոզ լինի, թե առողջապահության նախարարության կողմից արված քայլերի, եւ թե այս կազմակերպությունների, ասեմ, քննիդի ինչու՞ է, ժամանակին կար մի հատ օրենք, որը որ հերթատեսության գովազդին է վերաբերվում եւ առհասարակ ինչ որ պետք է լրիվ արգելվի յուրաքանչյուր տիպի ծխախոտի նույնիսկ ադրում երևար, բայց ինչ որ բան փոփոխվեց նորից հետ գնացիր Միքայել հետ եւ այդ օրենքը այս պահին չի գործի լրիվ լիարժեք։ Ես կոնկրետ կարող եմ ասել, որ առողջապահության նախարարությունը ինքը իր կողմից բնական է ինչ որ քայլեր անում է, բայց այն որ իրոք դեռևս չկա որոշակի շատ մեծ առաջընթաց չկա, հա, դա գտնում եմ, որ չեմ կարծում, որ ազգային ժողովում հենց ծխախոտ ներկրողների ներկայությունն է պատճառը, որ մեր երկրում դանդաղ է ընթանում այդ փոփոխությունը։ Ես գտնում եմ, որ հենց այդ առումով բիզնես ոլորտը շատ վնասակար եւ կանգնեցնող ազդեցություն է թողնում, որովհետեւ որպես բիզնես սա համարվում է շատ եկամտաբեր եւ ունենալով երևի թե որոշակի լծակներ եւ լծակներ չեն կարողանում ունենալ այնպիսի իրական իրավական դաշտում փոփոխություն, որը ոչ թե այս պահին ինչ որ ՀԿ-ների կողմից գլուխը պատեպատ տալու էֆեկտ կլիներ, այլ այն կլիներ, որ վերևից կփոխվեր ամեն ինչ ի օգուտ ընդհանուր հասարակության առողջության։ Իրականում ձեր ասացի մեջ հաստատ իրականությունը կա եւ որքան էլ ՀԿ-ն պայքարի կամ դուք պայքարեք, եթե դպրոցի դիմաց փակցված ծխախոտի մասին գովազդ, դուք մի բան եք ասում գովազդը մեկ այլ բան։ Գովազդը բավականին արդեն սահմանափակված է, բայց այնուամենայնիվ այդ բիզնես ոլորտի արգայության, այս ոչ թե արգայության, այլ ազդեցությունը ինքը իրանով բնականա ինչ որ բան առումներով մեզ խոչընդոտում։ Շնորհակալ։